Ես շատ լավ հասկանում եմ, թե այս ռեժիմը ինչի է ատում 18-ամյա պայծառ տղաների եւ ինչի է ատում իսկապես արժանապատիվ իրենց իրավունքների համար պայքարող կանանց։ Ես հասկանում եմ, դուք ինչի եք ատում Դավիթին, նրա եղբայր Միքայելին, որտեվ դուք կերազեիք այդպիսի զավակներ ունենալ, այդպիսի զավակներից 5000-ին դուք տարակ մատաղ արեցիք թուրքական բայրակթարների տակ, եւ պատահական չի, որ երեք Ալիևը կներեք Էրդողանը սպառնալով Իսրայելին ասում է մենք այն ինչ որ արեցինք Արցախում են պատերազմը որ սկսեցինք Արցախում եւ հաղթեցինք նույնը կանենք ձեր դեմ ըստ էության ասում է որ ես եմ եղել այդ պատերազմի ոսկե հովանավորը հա եւ մի սերունդել դուք էսպես ընդամենը աղոթքի համար տանում եւ կալանավորում եք որտեւ դուք կերազեիք այդպիսի ընտանիք ունենալ դուք կերազեիք այդպիսի արժանապատիվ երեխա ունենալ դրա համար դուք ատում եք բոլոր 18 տարեկան այն երեխաներին ովքեր ունեն արժանապատվություն ովքեր ինչ ասեմ ազնիվ եւ արժանապատիվ հայկական ընտանիքներից եք զարհուրելի է կանանց բերման ենթարկել լսում ես ձայնագրությունը ասում ես հա ինչ մարդը ասելա ինչ որ մի փուլի ընտրություններից հետո կհամագործակցենք հասկանում եք այս ձևով հա սենց ինչ որ զապիսներով դանոսներով հավատացնում եմ քեզ ռեժիմ դու քո ռեյտինգը բացարձակապես չես բարձրացնում վախի մթնոլորտում չի կարող վարկանիշ աճել վախի մթնոլորտում աճելու է անտիվարկանիշը որը դառնում է Նիկոլ քո դեպքում այլևս զարհուրելի